Ավանում Մեքասում գրանցված են 70 եւ ավելի չափահաս մարդիկ։ Թիվ 1 ընտրատարածքում ստեղծված իրավիճակն այսօր ներկայացրեց ժառանգության թեկնածու Ստյոպա Սաֆարյանը։ Անկամ իմ շտաբի կազմում կան մարդիկ, որոնց բնակարանների վրա իրենց կամքից անկախ գրանցված են եղել 4 եւ 6 մարդիկ։ Ըստ պարոն Սաֆարյանի իր մրցակցին Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի աներորդուն падգամավոր դարձնելու գործին լծվել են պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները։ Մասնավորապես ըստ նրա ոստիկանությունն անհիմն պատճառաբանությամբ հրաժարվում է թեկնածուին տրամադրել ամբողջ հանրապետության համամասնական ընտրացուցակները։ Ծրագրավորողների մի թիմի աշխատում իմ շտաբում տղաների կազմած ծրագիրը, որը իրականացնում է վերլուծությունը, իզորու է ուղակի հայտնաբերել անուն առ անուն, թե այս անձինք, որոնք գրանցված են այս հասցեներում, ուրիշ այլ որ տեղամասերում են գրանցված։ Բացի դրանից հանրապետական թեկնածու Ռոբերտ Սարգսյանը նախընտրական ծախսերի հայտարարագիր է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով, որն ըստ Ստյոպա Սաֆարյանի որևէ կերպ չի արտացոլում իրականությունը։ Ակնհայտ է, որ մրցակիցս լրջագույնս խախտում է ընտրական օրենսգրքի պահանջները։ Նման պայմաններում իշխանության կողմից առաջադրված մոխրամանն էլ կարող է հաղթել ցանկացած ընտրությունում, ասում է Ստեփան Սաֆարյանը։ Նա պատրաստվում է դիմել ԿՀ մրցակցի գրանցումը կասեցնելու պահանջով։ Բարձրել ենք թիվ 1 ընտրատարածքով, թույլ չենք տալու այդ ռեսուրսը օգտագործվի։ Թիվ 1 ընտրատարածքում Ռուբեն Հայրապետյանի հրաժարումից հետո թափուր մնացած падգամավորի տեղի համար ընտրությունները կկայանան դեկտեմբերի 2-ին։ Հակոբ Կարապետյան, Սերգեյ Սարվազյան, IPV։